Դերեկ Պրինսի ծառայությունը ներկայացնում է Աստծո խոսքի հեղինակությունն ու իշխանությունը. Tonight we're going to proclaim Psalm 19. Այսօր մենք հրճակելու ենք Սաղմոս 19-ի 12-ից 14-րդ խոսքերը, որոնք Սաղմոսի վերջին 3 համարներն են։ Այս խոսքերը Դավթի աղոթքներն են։ Սրանք այն աղոթքներն են, որոնք տարիներ շարունակ ինքներս աղոթել ենք եւ բավականին զարմացել դրանց պատասխանների համար։ Քանի որ այն սկսվում է, ով է իմանում իմ սխալմունքները խոսքով։ Ես ետ եմ նայում եւ զարմանում, որ իմ մեջ ծածուկ սխալմունքներ կային, որոնք Աստված լույսի մեջ բերեց այն պահից, երբ սկսեցինք աղոթել այս աղոթքը։ Այնպես որ մենք կաղոթենք, այնուհետև ձեզ կհրավիրենք միանալ մեզ աղոթելով վերջին համարը։ Ով է իմանում իմ սխալմունքները, ծածուկ սխալմունքներից էլ սուր բարա ինձ, և պահիր քո ծառային ամբարտավաններից, որ իշխանություն չանեն ինձ վրա։ Այս ժամանակ անարատ կլինեմ և մեծ անօրենությունից սուրբ կլինեմ։ Թող հաճելի լինեն քեզ իմ բերանի և սրտի խորհուրդները, քո արչև, ով Տեր, իմ վեմ և իմ փրկիչ։ Բարի, այժմ հրավիրում ենք ձեզ միասին կրկնելու վերջին համարը։ Սա աղոթք է, և մի աղոթեք այն, եթե չգիտեք դրա իմաստը։ Հիմա մենք կասենք այն դրվագ առ դրվագ, և դուք կկրկնեք դրանից հետո։ Թող հաճելի լինեն քեզ իմ բերանի և սրտի խորհուրդները, քո արչև, ով Տեր, իմ վեմ և իմ փրկիչ։ Հիմա նորից կրկնենք, բայց այս անգամ միաժամանակ, դուք պատրաստ եք։ Թող հաճելի լինեն քեզ իմ բերանի և սրտի խորհուրդները, քո արչև, ով Տեր, իմ վեմ և իմ փրկիչ։ Աստված օրհնի ձեզ։ Այժմ մենք կվերադառնանք այս երեկո ունեցած դասընթացի թեմային, որը կոչվում է Աստծո խոսքի հեղինակությունն ու իշխանությունը։ Իմ նախկին դասընթացի ժամանակ ձեզ ցույց տվեցի, որ կան երկու տարբեր հասկացողություններ, որոնք կիրառվում են Աստծո խոսքի հանդեպ։ Մեկը վերաբերվում է Աստվածաշնչին, իսկ մյուսը Հիսուս Քրիստոսին։ Նրանցից յուրականչյուրը կոչվում է Աստծո խոսք, և սա մեզ բերում է այն փաստին, որ Հիսուսի և Աստվածաշնչի միջև գոյություն ունի բացարձակ նույնացում։ Աստվածաշունչը Աստծո գրված խոսքն է, իսկ Հիսուսը Աստծո անձնական խոսքը։ Եվ եթե մենք իրապես ցանկանում ենք ճշմարիտ ձևով վերաբերվել Հիսուսին, ապա մենք պետք է ճշմարիտ ձևով վերաբերվենք Աստվածաշնչին։ Մենք չենք կարող ճիշտ հարաբերություն ունենալ Հիսուսի հետ, բայց սխալ Աստվածաշնչի հանդեպ։ Այնպես որ այս երեկո ցանկանում եմ բաժնեցնել այս թեմայի շուրջ, որը ակնհայտորեն մեծ կարևորություն ունեցող հարց է՝ Աստծո խոսքի հեղինակությունն ու իշխանությունը։ Սկսելով հեղինակության հարցից, պետք է ասեմ, եթե դուք կանգ առնեք և քննեք հեղինակություն բառը, կտեսնեք, որ այն առաջացել է հեղինակ բառից։ Մեկ այլ խոսքով, յուրաքանչյուր աշխատանքի հեղինակությունը հեղինակն է։ Հեղինակն է, որ հեղինակություն է տալիս իր աշխատանքին, այնպես որ մենք կարիք ունենք իմանալ, թե ով է Աստվածաշնչի հեղինակը, ով է Սուրբ գրությունների հեղինակը։ Եվ Աստվածաշունչը հստակորեն պատասխանում է այս հարցին։ 2 Թիմոթեոսի 3 գլխի 16-րդ խոսքում ասվում է. «Ամբողջ գիրքն Աստվածաշունչ է, ու օգտակար սովորեցնելու և հանդիմանելու, ուղղելու և արդարության մեջ խրատելու համար, որպեսզի Աստծո մարդը կատարյալ լինի ամեն բարի գործի համար պատրաստված»։ Այնպես որ, եթե ցանկանում եք լինել կատարյալ և ամեն բարի գործի համար պատրաստված, ապա այս ամենի աղբյուրը Աստվածաշունչն է։ Եվ Պողոսն ասում է, որ ամբողջ գիրքը գրված է Աստծո շնչով, և հունարեն բառը հենց Աստծո շունչն է, իսկ շնչառություն և հոգի բառերը նույնն են։ Այսպիսով նշանակում է,
որ ամբողջ գիրքը նշնչված է Աստծո հոգու կողմից։ Մեկ այլ խոսքով, ամբողջ գրքի ետևում կանգնած հեղինակությունը Սուրբ Հոգին է։ Նա է հեղինակը։ Նա բազմաթիվ աղբյուրներ և գործիքներ է օգտագործում, բայց դրանց ետևում Սուրբ Հոգու հեղինակությունն է, այսինքն, հենց ինքը, Աստված է։ Այսպիսով, երբ մենք առնչվում ենք Սուրբ գրքին, մենք առնչվում ենք հենց Աստծո հեղինակության հետ։ Աստծո խոսքն ասում է, որ ամբողջ գիրքն է ներշնչված և ոչ թե մի մասը։ Որոշ մարդիկ հատվածներ են առանձնացնում, որոնք ըստ իրենց ներշնչված չեն, բայց սա համաձայնեցված չէ Սուրբ գրքի հետ, որովհետև հենց Սուրբ Հոգին է ասել, որ ամբողջ գիրքն Աստվածաշունչ է և օգտակար։ Մեկ այլ խոսքով, Աստվածաշնչում չկա որևէ մի գիրք, որը կարելի է դուրս շպրտել և ասել, որ այն կարևոր չէ, Եզրասի և Նեհեմիայի պես գրքերը շատ կարևոր են, Երկերքոցը շատ կարևոր է, Նաում Մարգարեի գիրքը շատ կարևոր է, մի կենտրոնացեք միայն Սուրբ գրքի մի քանի հայտնի համարների վրա, և մի մտածեք, որ դրանք միակ համարներն են, որ ինչ-որ բան են նշանակում, որովհետև դա ճիշտ չէ։ Եվ եթե դուք ցանկանում եք լինել պատրաստված, ապա պետք է նաև պատրաստ լինեք Սուրբ գրքին, և դրա համար շատ տարիներ կպահանջվեն, բայց սա զարգացող գործընթաց է։ Դուք կարող եք զորությունից զորություն շարժվել այնքանով, որքանով որ խորհրդացում, կիրառում և ուսումնասիրում եք Աստծո խոսքը։ Հիշում եք արդյոք, թե Հիսուսն ինչ ասաց, որ իր հիմքի վրա շինելը Աստծո խոսքը լսելն ու կատարելն է։ Ոչ միայն լսելը, այլև կատարելը։ Այնուհետև, ինչ վերաբերվում է Սուրբ գրքի մեկնաբանությանը, կա միայն մեկ հուսալի մեկնաբան և դա հեղինակն է։ Դահլիճից դուրս կամ մեկ այլ վայրում դուք կարող եք մի քանի գրքեր գտնել, որոնց շապիկների վրա իմ անունն է։ Ես դրանց հեղինակն եմ, եթե դուք բավականին վստահ չեք, թե ինչ է գրված դրանցում, ապա ես լավագույն մարդն եմ, որ կարող եմ ձեզ խորհուրդ տալ, որովհետև ես գիտեմ, թե ինչ եմ նկատի ունեցել, միգուցե հնարավորին չափով հասկանալի չեմ գրել, բայց ես միակն եմ, որը գիտի, թե ինչ է այնտեղ նկատի առնված։ Եվ եթե դուք ցանկանում եք իմանալ, թե ինչ է նշանակում Սուրբ գրքի յուրաքանչյուր համարը, ապա խորհրդակցեք հեղինակի հետ, նա է այն միակը, որը լիազորություն ունի այն մեկնաբանելու։ Պետրոս առաքյալը իր երկրորդ ուղեցի առաջ Չին գլուխ 20-րդ և 21-րդ խոսքերում ասում է, բայց սա իմացեք, գրքերի ամեն մարգարեությունը իր հատուկ մեկնությունը չունի։ Ոչ մի մարդ չի կարող ասել, թե ես գիտեմ, ինչ է սա նշանակում։ Միակ անձը, ով լիազորություն ունի գրքերի մեկնաբանության համար Սուրբ Հոգին է, այնուհետև նա շարունակում է, որովհետև երբեք մի մարգարեություն մարդկանց կամքի համաձայն չի տրվել, այլ Աստծո սուրբ մարդիկ խոսեցին Սուրբ Հոգուց մղված։ Գրքին Պետրոսը խոսում է այն մասին, ինչի վրա ուշադրություն էր դարձնում Պողոսը, Սուրբ գրքի ետևում կանգնած հեղինակությունը և աղբյուրը Սուրբ Հոգին է, և կարող եք պատճառաբանել ասելով, թե մարդիկ, որոնք գրել են Աստվածաշունչը, շատ դեպքերում եղել են տկար և սխալներին հակված, և անգամ Աստվածաշնչում նշված է նրանցից շատերի մեղքերը։ Ես կարծում եմ, որ սա վկայում է Աստվածաշնչի հստակության մասին, քանի որ այնտեղ գրված է նաև գրողի մեղքերը։ Այսօր շատերն են թաքցնում իրենց մեղքերը և ցույց չեն տալիս, նրանք փորձում են ներկայացնել իրենց որպես անսխալական մարդիկ։ Աստվածաշնչի ոչ մի հեղինակ նման բան չի արել, անգամ Դավթի, որ Սաղմոսների մեծամասնության հեղինակն է, ամենածանր մեղքերը գրի են առնված, որպեսզի բոլորը կարողանան կարդալ։ Ապա ինչու պետք է Աստվածաշունչը անսխալ լինի, եթե այն գրող մարդիկ հակված էին սխալներ գործելուն։ Եվ Սաղմոս 12-ի 6-րդ խոսքում մի հրաշալի պատասխան կա այս հարցի վերաբերյալ։ Մի պարս խոսք, Սաղմոս 12-ի 6-րդ խոսքը։ Տիրոջ խոսքերը մաքուր խոսքեր են, ինչպես արծաթ, որ բովի մեջ երկրի վրա սրբված և 7 անգամ պարզված են։ Սա մի պարզ նկարագրություն է այն բանի, թե ինչպես էին մարդիկ մաքրում մետաղը։ Նրանք պատրաստում էին մի կավե հնոց, կրակ էին բորբոքում դրա մեջ և հետո մետաղն էին դնում այդտեղ այն մաքրելու համար։ Այսպիսով այս պատկերում մենք ունենք երեք գործոն։ Կավե հնոցը, որ համեմատելի է մարդուն,
կրակը, որ համեմատելի է Սուրբ Հոգուն, եւ այն, ինչը մաքրում է արծաթը, դա պատգամն է։ Այնպես որ սա մեզ ասում է այն մասին, թե ինչպես տկար տղամարդիկ և կանայք կարող են աղբյուր լինել Աստծո ներշնչված և հեղինակավոր խոսքի։ Թույլ տվեք նորից կրկնել այս համեմատությունը. Կավը մարդկային անոթն է, կրակը Սուրբ Հոգին, իսկ 7 անգամ մաքրված և կատարյալ զտված արծաթը Աստծո պատգամը։ Եվ Աստվածաշնչում 7 թիվը մեզ երկու իրականության առաջ է բերում, Սուրբ Հոգու և կատարելության, ինչպես նաև Սուրբ Հոգու միջոցով կատարելագործման։ Այդ պատճառով, թե պետ Աստվածաշունչը ի հայտ է եկել կավե անոթների, տկար և սխալների ենթակա տղամարդկանց և կանանց միջոցով, այն 7 անգամ սրբվել է Սուրբ Հոգու կրակով, այն ամբողջությամբ վստահելի է։ Այժմ մենք պետք է դիտարկենք Հիսուսի անձնական վերաբերմունքը Աստվածաշնչի հանդեպ, որովհետև մեզ աշակերտներիս համար նրա վերաբերմունքը Աստվածաշնչի հանդեպ օրինակ է հանդիսանում։ Այս խոսքը մենք նայել ենք այսօր առավոտյան, բայց մենք կրկին կանրադառնանք դրան, Հովհանեսի ավետարանի 10-րդ գլուխ, Հովհանեսի 10-րդ գլխի 35 խոսքը։ Հիսուսն ասում էր հրեա առաջնորդների հետ զրուցելիս, որը կարիք չկա մանրամասնելու։ Եթե նա, այսինքն Աստված, Աստվածներ է կոչում նրանց, ում Աստծո խոսքն է հայտնվել և հնարավոր չէ, որ գիրքը բեկանվի, ես արդեն այսօր առավոտյան նշել եմ սա, բայց նորից կկրկնեմ, այս համարում Հիսուսը երկու տիտղոս է տալիս Աստվածաշնչին, որոնք իր հետևորդները այդ օրվանից առավել հաճախ սխալ էին օգտագործում, և դա Աստծո խոսքն է և գիրքը։ Երբ ասվում է, որ Աստվածաշունչը Աստծո խոսքն է, ապա դա նշանակում է, որ այն եկել է Աստծուց, այն չի եկել մարդկանցից, այլ իջել է երկնքից, Աստծուց։ Եվ երբ ասվում է գիրք, ապա նշանակում է մի բան, որը գրված է եղել։ Աստված շատ բաներ է ասել, որոնք չեն գրվել, բայց այն, ինչը գրվել է գրքում, Աստվածաշնչում, գրվել է հատուկ մեր շինության համար։ Այն պարունակում է այն ամենը, ինչը հարկավոր է գիտակցել մեր փրկության համար։ Այսպիսով դա Հիսուսի վերաբերմունքն էր արտահայտված այս խոսքում, որն արդեն մենք դիտարկել ենք այսօր առավոտյան։ Բայց լավ կլիներ այն նորից կրկնել, հնարավոր չէ, որ գիրքը բեկանվի։ Ոչինչ չի կարող առավել ամբողջական արտահայտել Աստվածաշնչի հեղինակությունը, քան այս պարզ արտահայտությունը, հնարավոր չէ, որ գիրքը բեկանվի։ Ես կցանկանայի հրավիրել ձեզ անելու այն, ինչը մենք արդեն արել ենք այսօր առավոտյան, կրկնեք այս խոսքերն ինձ հետ, հնարավոր չէ, որ գիրքը բեկանվի։ Նորից, հնարավոր չէ, որ գիրքը բեկանվի։ Եվ հիմա հիշեք, Աստծո առաջ դուք պատասխանատու եք ձեր խոսքերի համար, որովհետև նա սպասում է, որ դուք կիրառեք Աստվածաշնչի հեղինակությունը ձեր կյանքի ցանկացած ոլորտում։ Հիմա եկեք նայենք, թե Հիսուսն ինչպես է օգտագործում Սուրբ Գիրքը։ Եվ սրանում նա կրկին օրինակ է մեզ համար։ Մենք կանրադառնանք Մատթեոսի ավետարանի 4-րդ գլխին և կնայենք, թե ինչ կատարվեց այն ժամանակ, երբ Հիսուսն անապատում էր Սատանայի փորձությունների մեջ։ Մատթեոսի 4-րդ գլուխ, սակայն մենք պետք է սկսենք 3-րդ գլխի վերջից, 3-րդ գլխի վերջում գրված է, թե Հիսուսն ինչպես է մկրտվում Հորդանան գետում Հովհանես մկրտչի կողմից։ Եվ երբ նա ջրից դուրս եկավ, Սուրբ Հոգին, Աստծո Հոգին, աղավնու տեսքով իջավ և մնաց նրա վրա։ Նկատենք մի կարևոր նրբություն, որ Սուրբ Հոգին իջնում է մեզ վրա, բայց միշտ չէ, որ մնում է մեզ վրա, որովհետև մենք ասում և անում ենք բաներ, որոնց պատճառով նա չի կարող մնալ։ Բայց Հիսուսը երբեք չասաց և չարեց որևէ բան, որը կվշտացներ Սուրբ Հոգուն, կամ էլ կստիպեր, որ աղավնին հեռանա։ Եվ ահա երկնքից ձայն եկավ Հայր Աստծո ձայնը, «Դա է իմ սիրելի որդին, որին ես հավանեցի»։ Հիմա մենք կարող ենք մտածել, որ դրանից հետո Հիսուսի մոտ հեշտ կյանք է սկսվում։ Նա վկայություն ուներ հորից, Հոգուց և Հովհանես Մկրտիչ մարգարեից, բայց դա այդպես չէր։ Առաջինը, որ դրանից հետո պատահեց այն էր, որ նա իրեն անապատում հայտնաբերեց 40 օր ծովափահության մեջ փորձվելով Սատանայից,
Եվ խնդրում եմ, մի երևակայեք, որ Աստծո օրհնությունները միշտ կհեշտացնեն ձեր կյանքը, որովհետև Սատանան ավելի ուժեղ է հակառակվում նրանց, ում Աստված օծել է. Լուկասի ավետարանում մենք չենք դիտարկի այն, ասվում է, որ Հիսուսը հոգով անապատ տարվեց, բայց 40 օրվա ավարտին նա հոգու զորությամբ վերադարձավ. Եվ սրանք երկու տարբեր իրականություններն են, մի բան է հոգով առաջնորդվելը, մեկ այլ բան է Սուրբ Հոգու զորությամբ շարժվելն ու գործելը. Հիսուսը չգործեց այդպես, մինչև չաղթարեց Սատանայի հետ իր բախումը. Եվ որոշ առումով սա կիրառելի է յուրականչուրիս համար։ Մենք պետք է հաղթենք փորձություններն ու հակառակությունները, որպեսզի շարժվենք Սուրբ Հոգու զորությամբ։ Հիմա, երբ փորձիչը Սատանան Մատթեոսի ավետարանի 4-րդ գլխում մոտեցավ Հիսուսին, որն էր առաջինը, ինչով նա փորձեց Հիսուսին, այդ կասկածն էր, որը գրեթե միշտ Սատանայի առաջին հարվածն է. Նա միանգամից չի մերժի Աստծո խոսքը, այլ այն կասկածի տակ կդնի, նա կստիպի ձեզ կասկածել դրա վրա։ Սա այնքան հաճախ է գործել եկեղեցու պատմության մեջ, որ նա այլ տակտիկա հնարելու կարիք չի ունեցել, որովհետև կարծես, թե այս տակտիկան միշտ գործել է, բայց թույլ մի տվեք, որ այն գործի նաև ձեր մեջ։ Այսպիսով նկատեցինք, որ առաջին ինչ Սատանան Հիսուսին ասաց Մատթեոսի ավետարանի 4-րդ գլխի 3-րդ խոսքում սա էր. Եվ փորձիչը նրա մոտ գալով ասաց, «Եթե Աստծո որդի ես, ասա, որ այս քարերը հաց դառնան»։ Աստված հենց նոր էր խոսել և ասել, «Դա է իմ սիրելի որդին»։ Բայց Սատանան փորձում էր կասկած առաջացնել Հիսուսի մոտ, Աստծո կողմից նրա լսածի հանդեպ, «Եթե Աստծո որդի ես, ապա մի բան արա դա ապացուցելու համար, այս քարերը դարձրու հաց»։ Բայց Հիսուսը պատասխանեց նրան, «Գրված է, մարդ միայն հացով չի ապրի»։ Հետաքրքիր է, որ երեք պատասխաններն էլ, որոնք Հիսուսը տվեց Սատանային, վերցված էին միևնույն գրքից, երկրորդ օրինացից, և հետաքրքիր է, որ ոչ Հիսուսը, ոչ էլ Սատանան երբեք չէին կասկածում երկրորդ օրինաց գրքի հեղինակության վրա։ Այդ դեպքում ինչու դուք ժամանակ կորցնեք դրա վրա։ Ահա թե Հիսուսն ինչպես էր վարվում փորձությունների հետ։ Սա շատ ու շատ կարևոր է։ Նա փորձությունները դիմավորում էր Աստծո խոսքով։ Գրված է, մի մտածեք, որ դուք բավականին խելացի եք Սատանայի հետ վիճելու համար, նա ձեզանից ավելի խելացի է, և այս գործով նա շատ վաղուց է զբաղվում, մի փորձեք համոզել նրան ձեր փաստարկներով, հակառակվեք նրան Սուրբ գրքով։ Ամեն անգամ, երբ Հիսուսը փորձվում էր, ահա թե ինչ էր ասում, գրված է, գրված է, գրված է։ Եվ երբ էլ Հիսուսն այս ասեր, Սատանան թեման փոխում էր, նա գիտեր, որ որևէ բանով չի կարող Սուրբ գրքին հակադրվել, այդ պատճառով մի փորձեք ձեր փիլիսոպայությամբ կամ էլ աստվածաբանությամբ հաղթել Սատանային։ Ուղղակի նրան պատասխանեք Աստծո գրված խոսքով։ Տեսնում եք, Հիսուսը չարեց այն սխալը, որը Եվան արեց։ Եվ եթե ետ գնաք դեպի մարդկության պատմության սկիզբը, ծննդոց գրքի 3-րդ գլխի առաջին երկու խոսքերը, ապա այնտեղ ասվում է. «Եվ օձը, որը մարմին հակած Սատանան էր, ավելի խորամանկ էր, քան թե դաշտի բոլոր գազանները, որ Եհովա Աստված ստեղծել էր, և կնոջն ասաց, իրավ Աստված ասաց, որ պարտեզի ոչ մի ծառից չուտեք»։ Որն էր նրա առաջին փորձությունը, կասկած հարուցելը, դուք ասում եք, ապա հաջորդ քայլը անհավատությունն է, այնուհետև անհնազանդությունը, Սուրբ գիրքը հեղինակավոր է, այն Աստծո խոսքն է, ընդունեք այն։ Եփեսացիներին 6-րդ գլխի 17-րդ խոսքում Պողոսն ասում է, «Հոգու սուրը վերցրեք, որն Աստծո խոսքն է»։ Եվ դուք հավանաբար գիտեք, որ հունարենում երկու բառ կա, որոնք նշանակում են խոսք, մեկը լոգոս, մյուսը ռեմա։ Լոգոսը Աստծո ամբողջական հավիտենական խոսքն է, ռեման Աստծո արտաբերած խոսքը։ Եվ Եփեսացիներին 6-րդ գլխի 17-րդ խոսքում «Վերցրեք հոգու սուրը» խոսքում այս բառը ռեման է, Աստծո արտաբերած խոսքը։ Եվ երբ դուք ստիպված հանդիպում եք Սատանային, ապա պետք է հակառակվել նրան, արտաբերելով Աստծո խոսքը։ Աստվածաշունչը ձեզ չի պաշտպանի, եթե այն դրված լինի ձեր գրապահարանում կամ էլ ձեր անկողնու մոտ։
Եվ գործում է միայն այն դեպքում, երբ մեջբերում եք դա։ Դուք պետք է այն վերցնեք ձեր շուրթերին և խոսեք։ Այդ ժամանակ այն կտրուկ սուր կդառնա, որի առաջ ընկրկում է Սատանան։ Նա պատասխան չունի սրա դեմ։ Հիմա եկեք նայենք, թե Հիսուսն ինչ է ասում Աստծո գրի առնված խոսքի հեղինակության վերաբերյալ։ Հիշում եք, երբ ասացի, որ Սուրբ գրքի խոսքը ենթադրում է Աստծո գրված խոսքը։ Մատթեոսի ավետարանի 5-րդ գլխի 17 և 18-րդ խոսքերում Հիսուսն ասում է. «Մի կարծեք, թե ես եկել եմ օրենքը կամ մարգարեներին քանդելու, և սա հրեական խոսելաոչն է այն մասին, ինչը մենք անվանում ենք հին կտակարան, օրենքները և մարգարեությունները»։ Ես քանդելու չեմ եկել, այլ կատարելու, որովհետև ճշմարիտ եմ ասում ձեզ, մինչև որ երկինքն ու երկիրը անցնեն, օրենքից մի կետ կամ մի փոքր նշանագիր անգամ չի անցնի, մինչև որ ամենը չկատարվի։ Կետ կամ նշանագիր բառերը։ Կետ բառը ժամանակակից եբրայերենում յուտն է, սա ամենափոքր տառն է եբրայական այբուբենում, իսկ նշանագիրը մի նշան է, որը դրվում է տառի վրա, մյուս տառերից տարբերվելու համար։ Այսպիսով սա Սուրբ գրքում գրված ամենափոքրիկ գիրն է։ Հիսուսն ասաց, դրանցից ոչ մեկը երբեք չի անցնի։ Սա հատուկ ցույց է տալիս, որ Հիսուսն ընդունում է Աստծո գրված խոսքի հեղինակությունը։ Նա չի խոսում Աստծո արտաբերված խոսքի մասին այս դեպքում, որովհետև կետ կամ նշանագիր բառերը կիրառվում են միայն գրավոր տեքստի ժամանակ։ Այդ պատճառով Հիսուսը բացարձակապես հաստատում է Աստծո գրված խոսքի ամբողջ հեղինակությունը։ Այնուհետև քիչ անց գրեթե իր ծառայության վերջում Մատթեոսի ավետարանի 22-րդ գլխում նա գործ է ունենում սադուկեցիների հետ, որոնք այդ օրերի ազատամիտներն էին, մարդիկ, ովքեր չէին ընդունում ողջ գրքի հեղինակությունը, պաստորեն նրանք ընդունում էին միայն առաջին 5 գրքերի, Մովսեսի ընգամատյանի հեղինակությունը, և մարտահրավեր էին նետում մեռելների հարության ուսմունքին, և նրանք գալիս են Հիսուսի մոտ մշուշոտ հարցերով, և ահա թե Հիսուսն ինչպես է պատասխանում նրանց։ Մատթեոսի ավետարանի 22-րդ գլխի 31 և 32-րդ խոսքերը. «Իսկ մեռելների հարություն առնելու մասին Աստծուց ձեզ ասվածը չեք կարդացել, որ ասում է. «Ես եմ Աբրահամի Աստվածը և Իսահակի Աստվածը և Հակոբի Աստվածը»։ Աստված մեռելների Աստված չէ, այլ ողջերի»։ Նկատի ունեցեք, թե Հիսուսն ինչպես է կիրառում այս խոսքերը։ Այս խոսքերը գրի էին առնվել հիշյալ դեպքերից 1400 ամյակ առաջ Մովսեսի կողմից։ Պաստորեն սրանք խոսքեր էին, որոնք ասվել էին Աստծո կողմից հենց Մովսեսին, բայց Հիսուսն ասում է, որ Մովսեսի կողմից ասված այդ խոսքերը միայն 14 դար առաջվա համար չէին, և սա շատ զոր է, նա ասում է. «Իսկ մեռելների հարություն առնելու մասին Աստծուց ձեզ ասվածը չեք կարդացել»։ Տեսնում եք, Սուրբ գիրքը երբեք չի հնանում, այն ուղղակի մարդկային իմաստության գրառում չէ, այն Աստծուց է, և եթե անգամ այն գրված է եղել 3000 տարի առաջ, ապա նախկինի պես Աստված խոսում է ձեզ հետ այսօր։ Եվ դա Սուրբ գրքի հեղինակությունն է։ Հիսուսը հասկանում էր դա։ Այժմ մենք պետք է դիտարկենք նաև, թե Հիսուսն ինչպես է կյանքի կոչել Սուրբ գիրքը։ Եթե դուք անցնեք նոր կտակարանով, ապա 18 տարբեր տեղերում կհայտնաբերեք, որ Հիսուսի կյանքում կատարվող իրադարձությունների համար հետևյալ խոսքերն էր ասվում, որպեսզի կատարվի գրվածը։ Այլ խոսքով նա ոչ միայն հավատում էր Սուրբ գրքին, ոչ միայն հրճակում էր այն, այլև հնազանդվում էր դրան։ Իր ողջ կյանքը Սուրբ գրքի իրագործման կյանքն էր։ Դուք կարող եք վերցնել նրա կյանքի տարբեր ոլորտները, բայց մենք կվերցնենք միայն 4-ը. նրա ծնունդը, իր մարդկային կյանքը, մահը և հարությունը։ Սուրբ գիրքն այս ամենի մասին ասում է, որ սրանք եղան, որ կատարվեն գրքերը։ Հիսուսը որևէ այլ ձևով չէր կարող հաստատել Սուրբ գիրքը, քան այսպես։ Այժմ եկեք անդրադառնանք նոր կտակարանին։ Ինչ հեղինակություն է կանգնած նոր կտակարանի ետևում։ Եվ դուք կզարմանաք իմանալով, որ դա ճիշտ նույն անձն է, որը նաև կանգնած է եղել հին կտակարանի ետևում։ Եկեք երկու խոսք վերցնենք, որոնցում Հիսուսը խոսում է իր աշակերտների հետ։ Հովանեսի ավետարանի 14-րդ գլխի 25 և 26 խոսքերը։ Հիսուսը հրաժեշտ է տալիս իր աշակերտներին։ Նա նրանց նախապատրաստում է այն փաստին, որ թողնելու է իրենց, և նա ասում է. «Այս խոսեցի ձեզ հետ, քանի որ ձեզ մոտ եմ, բայց Մխիթարիչը, Սուրբ Հոգին,
Սա Սուրբ Օգու տիտղոսներից մեկն է և երբեմն այստեղ գործածվում է օգնական տիտղոսը։ Սուրբ Օգին, որին Հայրը իմ անունով կուղարկի, նա ամեն բան կսովորեցնի ձեզ ու կհիշեցնի ձեզ ամենը, ինչ որ ձեզ ասացի։ Այսպիսով առաքյալների կողմից գրվածների ետևում կանգնած հեղինակությունը Սուրբ Օգին է։ Հիսուսն ասաց, որ Սուրբ Օգին երկու բան կանի, այն, ինչ ես սովորեցի, նա կսովորեցնի, և ինչ որ ես ասացի, որը հնարավոր է մոռանալ, նա կհիշեցնի։ Այսպիսով ավետարանի գրառումը կախված չէ մարդկային հիշողությունից, այն կախված է Սուրբ Օգու ճշմարտությունից։ Եվ այնուհետև կրկին Հովհանեսի 16-րդ գլխի 12-ից 14-րդ խոսքերում գրված է նույնը։ Հիսուսն ասում է իր աշակերտներին. «Ձեզ ասելու դեռ շատ բան ունեմ, բայց հիմա չեք կարող տանել, սակայն երբ նա ճշմարտության հոգին գա, թույլ տվեք ձեր ուշադրությունը հրավիրել այն փաստին, որ այստեղ Հիսուսը խախտում է ուղագրական կանոնները, որպեսի ցույց տա, որ Սուրբ Օգին ոչ թե ինչ է, այլ ով է»։ Ես չեմ ընդլայնում այս թեման, քանի որ սա շատ խորը հարց է, սակայն հունարեն ուղագրության համաձայն, կարծես թե նա պետք է ասեր այն ինչը, բայց նա ասում է, նա ով։ Մեկ այլ խոսքով խնդրում եմ հասկացեք, Սուրբ Օգին ոչ թե ինչ է, այլ ով է, նա անձ է, և դուք պետք է վերաբերվեք նրան որպես անձի։ Սակայն երբ նա ճշմարտության հոգին գա, նա ձեզ ամեն ճշմարտության մեջ կառաջնորդի, որովհետև իր անձից չի խոսի, այլ կասի, ինչ որ լսի, գալիք բաները կպատմի ձեզ։ Այսպիսով Հիսուսը կրկին ասում է, որ ինչ ուսմունքի կարիք էլ ունենաք, որը դուք դեռ չեք ստացել, այն կգա Սուրբ Օգու միջոցով։ Այնուհետև նա ասում է, «Որովհետև իր անձից չի խոսի, այլ կասի, ինչ որ լսի, գալիք բաները կպատմի ձեզ»։ Նա ինձ կփառավորի, որովհետև ինձնից կառնի և կպատմի ձեզ։ Եվ թույլ տվեք ասել, որ սա Սուրբ Օգու ևս մեկ ծայրաստիճան կարևոր հատկանիշ է, նա միշտ փառավորում է Հիսուսին։ Եվ եթե երբևէ առնչվել եք այնպիսի հոգևոր ապրումների հետ, որոնք չեն փառավորել Հիսուսին, այլ փառավորել են մարդուն կամ մեկ այլ բան, ապա կարող եք վստահ լինել, որ դա Սուրբ Օգին չի եղել, որովհետև Սուրբ Օգու բարձրագույն ծառայությունը Հիսուսին հայտնելն ու փառավորելն է։ Հոգուն ստուգելու մի լավ ճանապարհ կա, Աստվածաշունչն ասում է, որ մենք պետք է ստուգենք հոգիները, և դուք կարող եք փորձել, թե արդյոք դա Սուրբ Օգուց է։ Եվ ահա մի վստահելի վկայություն, նա կփառավորի Հիսուսին։ Եթե սա բացակայում է, ապա կարող է անգամ լավ և շատ հոգևոր հնչել, միգուցե բարձրաձայն ասվի, բայց չլինի Սուրբ Օգուց, որովհետև նա Հիսուսից բացի ուրիշ մեկին չի փառավորում։ Եվ այն պահին, երբ մարդիկ սկսում են ողջ բարդն իրենց վերագրել, Սուրբ Օգին ասում է, «Ներեցեք, բայց ես պետք է գնամ, դուք կարող եք շարունակել, բայց ես այստեղ չեմ լինի»։ Եվ հենց այսպես շատ ծառայություններ մոլորվեցին, և ես դրանց վկա եմ։ Իմ կյանքի հիշողությունն առավել հարուստ է, քան ձեզանից ոմանցը, և ես չեմ կարող հաշվել այն ծառայությունների քանակը, որոնք ավարտվել են ավերումով, որովհետև մարդիկ հարկն իրենց են վերագրել, որ նա Աստծո հոգին տալիս է միայն Հիսուսին։ Եվ ես ցանկանում եմ ձեզ ասել, որ ես շատ զգուշ եմ սրանում, ես մշտապես քննում եմ ինձ, թե արդյոք պարքը Հիսուսին եմ տալիս, թե փորձում եմ մարդկանց համոզել, որ Դերեկ Պրինսը մի կարևոր անձ է, Դերեկ Պրինսը մեղավոր մարդ է, որը փրկված է Աստծո շնորհքով։ Այժմ եկեք անդրադառնանք մի շատ հետաքրքիր և կարևոր թեմայի, դա Աստծո խոսքի էությունն է, սա շատ կարևոր է։ Եբրայցիներին 4-րդ գլխի 12-րդ խոսքում ունենք Աստծո խոսքի մի յուրահատուկ վերլուծություն։ Եբրայցիներին 4-րդ գլխի 12-րդ խոսքը, «Որովհետև Աստծո խոսքը կենդանի է ու զորավոր և ամեն երկսայրի սրից ավելի կտրուկ է, նկատեք, որ այն կրկին համեմատվում է սրի հետ, ու թափանցում է մինչև շնչի և հոգու, հոդվածների և ծուծի բաժանումը, և սրտի մտքերն ու խորհուրդները քննող է»։
Այսպիսով Աստծո խոսքը մեռած չէ, այն ուղղակի սպիտակ թղթի վրա սև տառեր չէ, այն զուտ հնչյուն չէ, որը դուրս է գալիս քարոշչի շուրթերից, այն կենդանի է, այն ապրում է, և ուր էլ որ գնա, այն կյանք է բերում։ Աստծո խոսքը կենդանի է ու զորավոր։ Գողություն Աստծուն, որ այն զորավոր է, այն ավելի զորավոր է և գործուն, քան այն ամբողջ սուտը, որով սատանան աղտոտել է աշխարը։ Աստծո խոսքը վերջնական պատասխան է։ Այնուհետև ասվում է, որ այն թափանցում է մինչև շնչի և հոգու բաժանումը։ Սա շատ կարևոր է, և ես չպետք է անտարբեր անցնեմ սրա կողքով։ Աստվածաշունչը բացահայտում է, որ մարդը եռամեկ արարած է, բաղկացած հոգուց, շնչից և մարմնից։ Եռամեկ արարած ստեղծված եռամեկ Աստծո պատկերով, հոր, որդու և Սուրբ Հոգու։ Բայց միակ միջոցը, որով կարող ենք սովորել զննել շունչը և հոգին Աստծո խոսքն է։ Այն միակ գործիքն է, որը բավականին սուր է, որպեսզի թափանցի և բաժանի շնչավորը հոգևորից։ Սա շատ կարևոր է, որովհետև եթե դուք ուսումնասիրեք նոր կտակարանը, մենք ժամանակ չունենք խորանալու սրանում, սակայն ինչև է դուք կհայտնաբերեք, որ շնչավորը հաճախ ընդդիմանում է հոգևորին։ Երկրորդ Կորինթացիներին երկրորդ գլխում Պողոսն ասում է, որ շնչավոր մարդը չի ընդունում այն, ինչը Սուրբ Հոգուց է, որովհետև նա դա համարում է անմտություն և չի էլ կարող հասկանալ, որովհետև սրա մասին պետք է հոգևորապես մտածել։ Այդ պատճառով կարևոր է, որ մենք սովորենք տարբերել շնչավորի և հոգևորի միջև, բայց դա միայն կարող է Աստծո խոսքն անել։ Այն նմանապես կարող է թափանցել հոդվածների և ծուցի բաժանման մեջ, այսպիսով Սուրբ Գիրքը կարող է թափանցել այնտեղ, որտեղ չի կարող թափանցել ոչ մի վիրաբույժի դանակ, ոչ մի միջոց և ոչ մի հոգեբան։ Աստծո խոսքը միակ միջոցն է, որը մեզ տանում է մարդկային անհատականության ամենախորքերը։ Այնուհետև ասվում է, որ քննող է սրտի մտքերն ու խորհուրդները։ Քննել նշանակում է վերլուծել և տեսնել ինչ-որ բանի բուն էությունը։ Շատ տարիներ առաջ, երբ դեռ երիտասարդ հավատացյալը ինչ-որ մեկն ասաց հետևյալը, և դա տպավորվեց իմ մեջ. «Հիշիր, երբ դու կարդում ես Աստվածաշունչը, այն էլ իր հերթին կարդում է քեզ»։ Դա փոխադարձ գործողություն է, սա շատ կարևոր էր ինձ համար, որովհետև երբ սկսեցի կարդալ Աստվածաշունչը, այն կարդում էի ուղղակի որպես պրոֆեսիոնալ փիլիսոփա, վերաբերվելով դրան որպես Աստծո մասին գրված աշխատություն։ Բայց երբ սկսեցի կարդալ, հասկացա, որ այն շատ զանձրալի է, և միայն իմ սահմանումը, որ ոչ մի գիրք չի կարող ինձ նվաճել, ստիպեց ինձ շարունակել ընթերցանությունը։ Ես սկսեցի ինձ լրիվ այլ կերպ զգալ, այդ ժամանակ մտածում էի, որ ունեմ ամեն ինչի պատասխանը, որ փիլիսոփայությունը կարող է ամեն ինչի պատասխանը տալ, սակայն շարունակելով կարդալ Աստվածաշունչը, ես ավելի ու ավելի շատ կորցրեցի վստահությունն իմ հանդեպ։ Չէի կարող հասկանալ, թե ինչ էր տեղի ունենում ինձ հետ։ Մտածում էի, որ ժամանակից շուտ եմ ծերացել, թե պետ ես դեռ 25 տարեկան էլ չկայի։ Չէի հասկանում, որ Աստվածաշունչը կարդալու ընթացքում այն ինձ էր կարդացել։ Եվ վերջ-վերջո ինձ զգացի այնպես, ինչպես Բաղդասարը խնջույքի ժամանակ, երբ պատի վրա հայտնվեց գրությունը, մտքերը խառնվեցին և ծնկները սկսեցին դողալ։ Եվ իմ ինքնահամարումը, հպարտությունը, մեծամտությունը, ամուր ինտելեկտը, այդ բոլորը տեղի տվեցին Սուրբ Գրքին։ Այդ ժամանակ ես հավատացյալ չէի, բայց այն նախկինի պես կատարում էր իր աշխատանքը։ Այդ պատճառով միշտ հիշեք, երբ կարդում եք Աստվածաշունչը, այն էլ իր հերթին կարդում է ձեզ։ Այժմ եկեք անդրադառնանք Թեսաղոնիկեցիներին ուղված առաջին ուղերձին, այն հաջորդ դրույթին, թե ինչ է անում Աստվածաշունչը, առաջին Թեսաղոնիկեցիներին երկրորդ գլուխ 13-րդ խոսքը։ Պողոսը գրում է Թեսաղոնիկեի հավատացյալներին, որոնք հրաշալի ձևով են արձագանքել ավետարանի քարոշչությանը։ Եվ նա ասում է, «Դրա համար էլ մենք Աստծուց անդադար գոհանում ենք, որ դուք Աստծո քարոշչության խոսքը մեզանից առնելով ընդունեցիք ոչ թե որպես մարդկանց խոսք, այլ ինչպես որ ճշմարիտ է Աստծո խոսք, որ և ներգործում է ձեր հավատացյալներիդ մեջ»։ Հասկանում եք արդյոք, որ այն ամենը, ինչ Աստվածաշունչն անելու է ձեզ հետ, կախված է նրանից, թե ինչպես եք ընդունել այն։ Եթե այն ընդունեք որպես մարդկային խոսք, ապա այն չի անի իր ամբողջական գործը ձեր մեջ։ Բայց եթե դուք այն ընդունեք որպես Աստծո խոսք, այն արդյունավետ կգործի ձեր մեջ։ Եվ երբ կարդում եք Աստվածաշունչը, ժամանակ առ ժամանակ, մեկ րոպե հատկացրեք, որպեսի ասեք, «Տեր, ես հավատում եմ, սա քո խոսքն է, ես ընդունում եմ սա որպես քո խոսք, թող այն իմ մեջ անի այն գործը, որի համար դու իրեն ուղարկել ես, իմ էության յուրաքանչյուր ոլորտում, հոգու, շնչի և մարմնի, որովհետև ես հավատում եմ դրան»։
Այնուհետև մենք պետք է նայենք մի հրաշալի վկայություն, որն ասել է Պետրոսը իր երկրորդ ուղերձի առաջին գլխում. Ես կարծում եմ, որ սա ամենահրաշալի վկայություններից մեկն է ողջ Աստվածաշնչում. Երրորդ և չորրորդ խոսքերը, երկրորդ Պետրոսի առաջին գլխից. Եվ սա նախադասության մեջտեղում է, առաքյալները բավականին երկար նախադասություններ էին գրում. Ես մտածում եմ, որ ամենաերկարը գրել է Պողոսը, բայց Պետրոսը նույնպես ունի բավականին երկար նախադասություններ. Եվ անգլերենում մենք սովորաբար ստիպված ենք լինում բաժանել դրանք, այդ պատճառով ես չեմ սկսի նախադասության են սկզբից, այլ կսկսեմ մեջտեղից. Նրա աստվածային զորությունը մեզ շնորեց այն ամենը, ինչ կյանքի և աստվածապաշտության համար պետք է, նրա գիտությամբ, որ մեզ կանչեց հարքով և առաքինությամբ. Սա զարմանահրաշ վկայություն է, այստեղ ասված է, որ Աստծո ամենակարող զորությամբ մեզ արդեն տրված է այն ամենը, որոնց կարիքը որ մենք ունենք, և գուցե դուք հարցնեք, Աստված ինձ, թվում է, որ ես դա չունեմ, ուր է դա, և հաջորդ խոսքն այդ է, որոնցով ամենամեծ և պատվական խոստումներն են մեզ տրված, որպեսզի դրանցով Աստվածային բնությանը հաղորդակից լինենք աշխարհում ցանկությունից եկող ապականությունից հեռու փախչելով։ Այսպիսով Աստված ինչպես է տվել այն ամենը, ինչ անհրաժեշտ է մեզ բարեպաշտ կյանքի համար, ուր է դա խոստումների մեջ։ Եվ ես սիրում եմ այս փոքրիկ նախադասությունը, որն ինքս եմ հնարել, ապահովությունը խոստումների մեջ է։ Այդ պատճառով, եթե ցանկանում եք ունենալ այն բոլորը, ինչն Աստված է ապահովել ձեզ համար, ապա դրանք պետք է ընդունեք նրա խոստումների միջոցով, որովհետև խոստումները շարունակում են այն բոլորը, ինչը ձեզ պետք կգա։ Բայց սա նաև գալիս է Հիսուսին ճանաչելու միջոցով, որովհետև Սուրբ Գիրքը հայտնում է Հիսուսի մասին։ Եվս մեկ վկայություն, եթե այն գրված չլիներ Աստվածաշնչում, ես երբեք չէի համարձակվի արտաբերել այն։ Դրանցով խոստումով, Աստվածային բնությանը հաղորդակից լինեք աշխարհում ցանկությունից եկող ապականությունից հեռու փախչելով։ Եվ մենք պետք է շատ զգույշ լինենք, որովհետև կա մի ուսմունք, որի անունը ես չեմ տա, սակայն շատերը գիտեն, թե խոսքը ինչի մասին է, որը շատ մոդայիկ է այսօր, որը սովորեցնում է, որ եթե դուք բավականին երկար ժամանակ անում եք ճիշտ քայլեր, ապա կարող եք Աստված դառնալ։ Ես համոզված եմ, որ ձեզանից ոմանք առնչվել են այս ուսմունքի հետ, սակայն իրականում թույլ տվեք տալ դրա անունը, այն կոչվում է New Age, այսինքն նոր դար։ Ես երբեմն ասում էի, գալիս է նոր դարը, և այնուհետև նրանք գողացան այս արտահայտությունն ինձանից։ Եվ ես ստիպված եղա փնտրել մեկ այլ արտահայտություն, այդ պատճառով այժմ ես ասում եմ, Աստծո արքայությունը հաստատվելու է երկրի վրա, Հիսուսը հաստատելու է իր արքայությունը։ Ես սա իրենց դուր չի գալիս, բայց ամեն դեպքում նոր դարը, որը շատ բան է փոխարել հինդուական կրոնից և նման փիլիսոփայություններից, սովորեցնում է, որ եթե դու երկար ժամանակ զբաղվես դրանով, Աստված կդառնաս, և մորմոնները նույնպես նմանատիպ ուսմունք են սովորեցնում։ Նրանք սկզբից բացահայտ չեն խոսում դրա մասին, սակայն այդ միտքը նրանց մեջ կա, որ դուք կարող եք Աստված դառնալ։ Ես ցանկանում եմ ձեզ ասել, որ դա բացարձակ սխալ է, և կասեմ հիմնական պատճառը, Աստված անստեղծ է, մենք ստեղծված, և ստեղծվածը երբեք չի կարող անստեղծ դառնալ, դա մոլորություն է, բայց մենք կարող ենք մասնակից դառնալ Աստծո բնության այն չափով, որքանով որ ընդունում և կիրառում ենք խոստումները։ Ես միշտ մտածում եմ Հակոբի սանդուղքի մասին։ Դուք հավանաբար հիշում եք այն երազը, որ նա տեսավ։ Նա գտնվում էր մի անապատում, պառկեց քնելու և գլուխը դրեց քարի վրա։ Ձեզանից ով կցանկանար բարձի փոխարեն քար ունենալ։ Ասեմ ձեզ, որ երբ ես Սուդանում էի, ապա Հյուսիսային Սուդանի Հադանդուա ցեղում հայտնաբերեցի, որ նրանք բարձի տեղ քար էին օգտագործում։ Մի անգամ հետևեցի, թե ինչպես այդ ցեղից մի մարդ վերցրեց բավականին սուր եզրերով մի քար, դրեց այն հողի վրա, գլուխը դրեց քարի և հանգիստ քնեց։ Այսպիսով սա հնարավոր է, սակայն ձեզանից շատերին դա դուր չի գա։ Սակայն Հակոբը քնեց գլուխը քարին դնելով, և մի անգամ լսեցի, թե ինչպես էր մեկն ասում այս առումով. «Ես էլ կցանկանայի քնել գլուխս քարին դնելով, եթե ունենայի այն, ինչ արդյունքում ունեցավ Հակոբը, որովհետև նա տեսավ մի երազ, որտեղ կար երկնքին հասնող մի սանդուղք, որի ոտքը երկրի վրա էր, իսկ գլուխը երկնքում, և Աստծո օրեշտակները իջնում ու բարձրանում էին դրանով, և ինքը Հիսուսը կանգնել էր բարձունքում և խոսում էր. Աստվածաշնչի մասին ես որոշակի առումով մտածում եմ որպես Հակոբի սանդուղ. Յուրաքանչյուր խոստումը մի աստիճան է այդ սանդուղքի վրա։
Եվ ամեն անգամ, երբ դուք կիրառում եք նոր խոստումը, մեկ աստիճանով վեր եք բարձրանում, և արդյունքում այն ձեզ երկինք կհասցնի։ Այդ պատճառով երբեք մի անարգեք ձեր աստվածաշունչը։ Այն ձեր բարգավաճման և հաջողության բանալին է։ Սա ամենաթանկարժեք նվերն է, որ Աստված երբևէ տվել է մեզ։ Եվ չնայած նրան, որ մենք այսօր շատ աստվածաշնչեր ունենք և անգամ քննարկում ենք, թե որ թարմանությունն ենք օգտագործելու, ուզում ենք արդյոք մեկնաբանություններով, թե պատկերազարդումներով աստվածաշունչ, եկեք հիշենք, որ այսօր միլիոնավոր մարդիկ կան, ովքեր երբևէ իրենց կյանքում չեն ցանկացել բացել աստվածաշունչը։ Նրանք չունեն այլ ընտրություն։ Եվ եկեք հիշենք նաև, որ անցյալում նախորդ դարերում տղամարդիկ և կանայք իրենց կյանքերն էին զոհում աստվածաշունչը պահպանելու համար, որ այն հասնի ինձ և քեզ։ Այնպես որ եկեք պատկառանքով մոտենանք դրան, եկեք հարգալից լինենք աստվածաշնչի հանդեպ, որովհետև դա է ճանապարհը, որով Աստված գալիս է մեր կյանքի մեջ։ Այժմ, դասընթացի ավարտին ցանկանում եմ ձեզ հետ բաժնեցնել Աստծո խոսքի աշխատանքի արդյունքի մասին, որը շատ ոգևորիչ է։ Պողոսը Թեսաղոնիկեցիներին ասում է, որ այն ներգործում է ձեր մեջ, քանի որ դուք հավատում եք դրան։ Այնպես որ կցանկանայի ձեզ համար նշել 8 արդյունքներ, որ Աստծո խոսքը կարող է ունենալ ձեր կյանքում։ Սրանք այն են, որ Աստծո խոսքը կանի ինձ և ձեզ համար։ Առաջին հերթին եկեք նայենք Ռոմեացիներին 10-րդ գլխի 17-րդ խոսքը։ Ես կարող եմ այն ասել անգամ առանց գիրքը նայելու։ Ռոմեացիների 10-րդ գլխի 17-րդ խոսքը։ Ուրեմն հավատքը լսելուց է, իսկ լսելը Աստծո խոսքից։ Սա հրաշալի խոսք է, որովհետև ես 1 տարի մաշկային հիվանդության պարկել եմ Հյուսիսային Աֆրիկայի անապատներում գտնվող զինվորական հոսպիտալում, և բժիշկներն այդ կլիմայի պայմաններում չէին կարողանում բուժել ինձ։ Վերջիվերջո նրանք դա անվանեցին քրոնիկ էկզեմա, և պաստորեն մինչև օրս նրանք չեն կարողանում գտնել դրա բուժման դեղամիջոցը։ Այդ ժամանակ ես նորադարձ էի և շարունակում էի ինքս ինձ ասել, ես գիտեմ, որ եթե հավատք ունենամ, ապա Աստված կբժշկի ինձ։ Սակայն հաջորդը ինչ ասում է Իսա էր, բայց ես հավատք չունեմ։ Եվ այնպիսի վիճակում էի գտնվում, որին Ջոն Բունյանն անվանել է հուսահատության հովիտ։ Ես հավատք չունեմ, և հետո լույսի մի հրաշալի շող թափանցեց այդ մռայլ հովտի մեջ։ Դա եկավ Ռոմեացիներին ուղերձի 10-րդ գլխի 17-րդ խոսքից, այսպիսով հավատքը գալիս է։ Եթե դուք այն չունեք, դուք կարող եք ստանալ, կարիք չկա մնալ առանց դրա։ Հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց։ Եվ հավատքը գալիս է ձեզանից շատերի մոտ, անգամ հիմա, երբ դուք լսում եք Աստծո խոսքը։ Գիտեք արդյոք, որ նոր կտակարանի ժամանակներում մարդկանց մեծ մասը գիրքը բարձրաձայն էին կարդում, անգամ եթե դա նրանք իրենց համար էին անում։ Օրինակ, եթովպեացի ներքինի, որը նստած իր կարգի մեջ կարդում էր Եսայա մարգարեի գիրքը, Ֆիլիպոսը լսում էր, թե նա ինչպես էր կարդում, թեև նա իր համար էր կարդում։ Ձայնով կարդալու մեջ մեծ իմաստ կա, որովհետև երբ դուք լսում եք ձեր կարդացածը, գալիս է հավատքը։ Շատ բարի, սա Սուրբ գրքի առաջին արդյունքն է։ Հիմա երկրորդը։ Այն առաջացնում է նոր ծնունդ։ Աստծո խոսքի միջոցով է, որ մենք վերստին ծնվում ենք։ Հակոբոսը առաջին գլխի 18-րդ խոսքում խոսելով Աստծո մասին ասում է. «Նա կամենալով ծնեց մեզ ճշմարտության խոսքով», դա Աստվածաշունչն է, «որ մենք նրա արարածների երեխայրին լինենք»։ Կամենալով, գիտեք, թե Աստված ինչու դա արեց։ Որովհետև նա որոշեց այդպես անել, և մենք հետագա բացատրություն չենք ունենա։ Եվ երբ դուք ետ դառնաք դեպի ամեն ինչի սկիզբը, ապա ամենն Աստծո որոշումով եղավ։ Աստված որոշեց իր համար ժողովուրդ ստեղծել, և որ այդ ժողովուրդը ստեղծվելու էր Աստծո խոսքով, գրություններով։ Եվ դա այն է, ինչը մեզ բերեց Աստծուն ճանաչելուն։ Այն իրականությանը, որ մենք դառնանք նոր ստեղծագործություն, Աստծո մարդիկ, և այս բոլորը Աստծո խոսքի շնորհիվ, այնուհետև Պետրոսի առաջին ուղերձում խոսվում է հենց այս թեմայի շուրջ, առաջին Պետրոսի առաջին գլխի 22 և 23-րդ խոսքերը։
Սուրբ ոգու միջոցով ձեր անձերը մաքրելով ճշմարտությանը հնազանդությամբ, անկեղծ եղբայրասիրության համար մաքուր սրտով իրար ջերմորեն սիրեցեք։ Նկատի ունեցեք, թե ինչ ձևով եք մաքրում ձեր հոգիները ճշմարտությանը հնազանդվելով, և որն է լինելու արդյունքը, արդյունքը լինելու է մաքուր սերը։ Այնուհետև Պետրոսը շարունակում է. «Վերստին ծնված լինելով, ուշադրություն դարձրեք, վերստին ծնված լինելով արտահայտությանը, ոչ թե ապականության սերմից, այլ անապական սերմից Աստծո կենդանի և հավիտենական խոսքով. Ինչ է անապական սերմը? Աստծո խոսքը, որ ապրում և մնում է հավիտյան. Այսպիսով այդ սերմը Աստծո խոսքն է, որ ընդունվում է սրտի մեջ հավատքով և վերստին ծնունդ է առաջացնում. Սերմը անապական է, և նրա առաջացրած կյանքը նույնպես անապական է. Սերմի էությունը որոշում է դրանից առաջացող կյանքի էությունը. Եթե դուք խնձորի սերմ ցանեք, ապա արդյունքում նարնջի ծառ չեք ունենա. Սերմի էությունն է որոշում կյանքի էությունը. Աստծո խոսքն անապական է, և այն կյանքը, որը նա է առաջացնում, նույնպես անապական է, այն աստվածային է, սուրբ և հավիտենական։ Այնուհետև վերստին ծնված լինելով, ինչի կարիք ունեք դուք։ Դա սնունդն է, և զարմանալի է, որ Աստծո խոսքը բոլոր ժամանակահատվածներում հոգևոր աճի համար անհրաժեշտ սնունդ է ապահովում։ Երբ դուք դեռ հոգևոր մանուկ եք, ձեզ կաթ է պետք։ Եվ դա այն է, ինչը Պետրոսն ասում է իր առաջին ուղերձի երկրորդ գլխի երկրորդ խոսքում. «Նորացին մանուկների պես անխարդախ կաթը ցանկացեք, որպեսի նրանով աճեք դեպի փրկություն»։ Այսպիսով, երբ դուք վերստին ծնվում եք, պետք է շատ մեծ ախորժակ ունենաք Աստծո խոսքի հանդեպ, և այստեղ ձեզանից շատերը կան, որոնք ես համոզված եմ, կարող եմ վկայել, որ վերստին ծնվելուց հետո միակ բանը, ինչը մենք ցանկանում էինք անել, դա Աստվածաշնչի ընթերցանությունն էր։ Մենք ծնվել էինք որպես առողջ երեխա, առողջ ախորժակով, այն բանի հանդեպ, որը մեզ կարող է իրոք սնել։ Բայց մեր աճին համընթաց սնունդ է մեզ անհրաժեշտ, նաև հացի տեսքով։ Մենք հիմա չենք նայի այդ տեղը, սակայն Հիսուսը սատանային ասաց, և վերջինս փորձում էր նրան քարը հաց դարձնելու համար, «Մարդ ոչ միայն հացով է ապրում, այլ ամեն խոսքով, որ Աստծո բերանից է դուրս գալիս»։ Այսպիսով Աստծո խոսքը նաև հաց է, և երբ մենք ավելի ենք աճում, մեզ ավելի հաստատուն կերակուր է անհրաժեշտ, և դա նույնպես ապահոված է։ Եբրայցիներին ուղերձի 5-րդ գլխում հեղինակը գրում է այն հրեաներին, որոնք ճանաչողություն ունեին գրությունների վերաբերյալ, և նա ասում է այն, որ Աստված կցանկանար ասել մեզանից ոմանց. «Ձեր գիտեցածի շնորհիվ ձեր գործերը պետք է, որ ավելի լավը լինեին, քան հիմա են»։ Նա ասում է, «Դուք ունեք գիտելիքներ Սուրբ գրություններից, բայց այն չեք օգտագործում»։ Ես ուղղակի կկարդամ այս խոսքերը, Եբրայցիներին 5-րդ գլուխ 12-րդ խոսքը, «Որովհետև ժամանակին նայելով պետք է ուսուցանող լինեիք, բայց կրկին կարոտ եք սովորելու, թե ինչ են Աստծո խոսքերի առաջին նշանագրերը, և կաթի կարոտողներ եղաք, և ոչ թե հաստատուն կերակուրի»։ Ինչի մասին է սա վկայում? Նրանք ամենահիմնական և պարզունակ ճշմարտություններից բացի չէին կարողանում ուրիշ բաներ յուրացնել, որովհետև ամեն մեկը, որ կաթնակեր է, արդարության խոսքին անհմուտ է, քանի որ մանուկ է, բայց պինդ կերակուրը կատարյալների համար է, որոնց զգայարանները մարզված են, կրթված են բարին ու չարը զանազանելու։ Դուք հասկանում եք, աճելու համար պետք է վարժեցնել զգայարանները, դուք պետք է մարզվեք, պետք է կիրառեք Աստծո խոսքը։ Դուք պետք է կիրառեք այն, որպեսզի ճանաչեք իրավիճակը, որի մեջ գտնվում եք, և զորությունը, որի հետ գործ ունեք։ Սա է կատարելության ճանապարհը։ Եթե դուք երբեք իրականում չեք կիրառում Աստծո խոսքը, եթե չեք ապրում Աստծո խոսքով, ապա երբեք կատարյալ չեք դառնա։ Դուք երբեք ի վիճակի չեք լինի կաթից կամ մի փոքր հացից ավելի բան ընդունելու, բայց պինդ կերակուրը միայն նրանց համար է, ովքեր կատարելագործվում են, ովքեր ջանադրաբար և պարբերաբար կիրառում են Աստծո խոսքը իրենց կյանքում։ Այսպիսով Աստծո խոսքի երրորդ արդյունքը հոգևոր սնունդն է, իսկ չորրորդ արդյունքը մտքի լուսավորումն է։ Ես ցանկանում եմ անդրադառնալ 119 սաղմոսին։ Ես համոզված եմ, որ սա հայտնի խոսք է շատերի համար, 119 սաղմոս 130-րդ խոսքը։ Սաղմոսի հեղինակն ասում է Աստծուն. «Խոսքերիդ հայտնությունը լույս է տալիս և իմաստուն է անում պարզամիտներին»։ Այսպիսով Աստծո խոսքի մուտքը մեր մտքի և սրտի մեջ լույս է տալիս։ Սա այլ է կրթությունից, կրթությունը լույս չէ։
Դուք կարող եք կրթված լինել, բայց ամբողջությամբ խավարի մեջ։ Որտեղից գիտեմ դա, որովհետև ես ինքս էլ այդպիսին եմ եղել, բարձրագույն կրթությամբ, բայց ամբողջությամբ խավարի մեջ, մինչև որ Աստծո խոսքի լույսը չփայլեց իմ կյանքում։ Այդ պատճառով հիշեք, կրթությունը լույս չէ։ Տարիներ առաջ Արևելյան Աֆրիկայում աշխատում էի աֆրիկացի ուսանողների հետ, որոնց միակ դրդապատճառը կրթություն ստանալն էր։ Եվ մի անգամ փոքրիկ գրքույկ գրեցի, որն այսպես էր կոչվում. «Դուք կրթություն եք փնտրում, իսկ դրա հետ մեկտեղ արդյոք իմաստություն եք գտնում»։ Եվ ցույց էի տալիս, որ կրթությունն ու իմաստությունը նույնը չեն։ Այդ գրքույկում արել էի մի արտահայտություն, որը ցնցել էր ոմանց։ Ես գրել էի. «Աշխարհում ողբերգությունների մեծ մասը տեղի ունենում կրթված հիմարների կողմից»։ Թեոդոր Ռուզվելտը, Ամերիկայի Միացյալ Նահանգների նախկին նախագահը, մի անգամ հետևյալն էր ասել. «Եթե մարդը գող է, ապա նա կարող է գողանալ երկաթուղային վագոնը կամ էլ կուպեն»։ Բայց եթե դուք կրթեք այդ մարդուն, ապա նա կգողանա մի ամբողջ երկաթուղի։ Այդ պատճառով հիշեք, որ կրթությունը օգտակար է, բայց այն չի հանդիսանում իբրև լույս։ Իրականում, ինչպես արդեն ասացի, որոշները, որ շատ կրթված են, գտնվում են շատ խորը խավարի մեջ, միայն Աստծո խոսքի հայտնությունն է լույս բերում։ Այնուհետև Աստծո խոսքը ապահովում է ֆիզիկական բժշկությունը։ Սա իմ սեփական փորձից եմ ասում։ Եկեք մի պահ դիտարկենք 107-րդ սաղմոսը, 17-րդ խոսքից մինչև 20-րդ խոսքը։ «Հիմարները, սրանք այլ եկեղեցիներից են և ոչ երբեք դուք կամ ես. Հիմարները իրենց անօրինության ճանապարհի համար և իրենց անիրավությունների պատճառով նեղություն քաշեցին. Երբ է եղել, որ մեզանից որևէ մեկը չտարապի սխալ ապրելաձևի պատճառով»։ Ես այնքան շատերին եմ լսել, ովքեր իրենց բժշկության համար ինձ մոտ են եկել։ Նրանք հազվադեպ էին գիտակցում, որ իրենց խնդիրների աղբյուրը սխալ կյանքն է, բայց ասված է, հիմարները իրենց անօրինության ճանապարհի համար և իրենց անիրավությունների պատճառով նեղություն քաշեցին, նրանց անձերը բոլոր կերակուրներից զզվեցին և մինչև մահվան դռները մոտեցան։ Նրանք մոտ էին մահվան, բժիշկներն արդեն ոչինչ չէին կարողանել, այնուհետև ասվում է, և դեպի Տերն աղաղակեցին իրենց նեղություններում։ Իմ մեկնաբանությունը սրա վերաբերյալ այն է, որ ավելի հաճախ մարդիկ սկսում են աղոթել ամենավերջին պահին։ Նրանք արդեն մահվան դռների մոտ են, և այստեղ նրանք հասկանում են, որ միգուցե իրենց աղոթքը կօգնի։ Եվ ինչ արեց Աստված, լսեք։ Եվ նա նրանց փրկեց իրենց վշտերից, իր խոսքն ուղարկեց, և նրանց բժշկեց, և նրանց ազատեց իրենց կորստից։ Ուշադրություն դարձրեք այն երեք գործողությունների վրա, որ Աստված անում է. երբ նա ուղարկում է իր խոսքը, նա փրկում է, բժշկում և ազատում։ Աստծո ողորմության երեք մեծ գործունեություն՝ փրկություն մեղքերից, բժշկություն հիվանդությունից և ազատագրում դևերի իշխանությունից։ Այս բոլորը նա առաջին հերթին իրագործում է իր խոսքի միջոցով։ Ես փորձից գիտեմ, որ ձեզանից ոմանք փնտրում են մի քարոզիչ, որն իր ձեռքերը դնի ձեզ վրա և աղոթի, ու դուք բժշկվեք։ Իհարկե, թող դա այդպես լինի, բայց ես գիտեմ, որ շատերն ինձ մոտ գալով մտածում են, որ եթե ես աղոթեմ իրենց համար, ապա իրենք կբժշկվեն։ Բայց այդպես չի լինում, և իրականում ես այնպիսի մի կետի հասա, որ սկսեցի մի քիչ անհանգստանալ, քանի որ տեսնում էի, մարդիկ փնտրում են պրինց եղբորը և ոչ թե տիրոջը։ Ուրեմն թույլ տվեք ասել ձեզ, որ դուք կարող եք բժշկվել առանց որևէ քարոշչի, եթե ընդունեք Աստծո խոսքը, որովհետև նա ուղարկեց իր խոսքը և նրանց ազատեց, այնուհետև գալիս է իմ սիրելի համարը, որն Աստծո կողմից ինձ տրվել է զինվորական հոսպիտալում, երբ արդեն ոչ մի դեղ ինձ չէր օգնում։ Առակաց 4-րդ գլխի 20-րդ, 21-րդ և 22-րդ խոսքերը։ «Որդիակս, ուշադիր եղիր իմ խոսքերին և ականջդ տուր իմ ասասներին, թող նրանք չգնան քո աչքի առջևից, պահիր նրանց քո սրտի մեջ, որ նրանք կյանք են նրանց գտնողներին և նրանց բոլոր մարմնին բժշկություն»։ Այստեղ ասվում է, որ Աստծո խոսքը բժշկություն կլինի ամբողջ մարմնի համար։ Եվ շուրջ 7 ամիս ես պարկեցի զինվորական հոսպիտալում, և բժիշկները չբուժեցին ինձ։ Եվ ես ասում էի, եթե միայն հավատք ունենամ, ապա կբժշկվեմ։ Այնուհետև ես հանդիպեցի այս համարին, հավատքը լսելուց է և լսելն Աստծո խոսքից։ Ես սկսեցի հուսալ և նոր հույսով ուսումնասիրել Աստվածաշունչը, բայց մի խնդիր ունեի, ես պրոֆեսիոնալ փիլիսոփա էի, և փիլիսոփայի գործը ամեն ինչ բարդացնելն է, և այդ պատճառով չկարողացա ընդունել Աստծո խոսքն իր ողջ պարզությամբ։
Ես կարդում էի Աստծո բժշկության խոստումները մեկը մյուսի ետևից, բայց մտածում էի, որ դա վերաբերվում է միայն իմ հոգու բժշկությանը։ Իրականում նրան չի հետաքրքրում իմ մարմինը, քանի որ այն մահկանացու է և մի օր կվերանա։ Օրհնիր Տիրոջով իմանց, որ ներում է քո բոլոր մեղքերը և բժշկում քեզ ցավերից, և ես ասում էի, այս ցավերը միայն իմ հոգու ցավերն են, բայց երբ ասա Առաքաշ 4 գլխի 20-րդ և 22-րդ խոսքերին չէի կարող սխալվել։ Աստված ասում է, որ իր խոսքերը կյանք են դրանց գտնողների համար և բժշկություն նրանց ամբողջ մարմնին։ Եվ ես ասացի, անգամ փիլիսոփան չի կարող այնպես անել, որ մարմին բառը ունենա մեկ այլ իմաստ։ Բժշկությունն իմ ամբողջ ֆիզիկական մարմնի համար է։ Այնուհետև նայեցի իմ գրքի մեկնաբանությունների լուսանցքը, որը մեկնաբանում էր այս բժշկություն բառը, և մեկնաբանության մեջ դրա համարժեք բառը դեղահաբն էր։ Այնպես պատահեց, որ բանակում ես բուժակ էի և հարցրեցի, մարդիկ ինչպես են ընդունում իրենց հաբերը։ Եվ պատասխանն այն էր, երեք անգամ սնվելուց հետո, դա ամբողջական և մշտական բժշկություն և առողջություն տվեց ինձ աշխարհի ամենաանբարենպաստ եղանակն ունեցող երկրներից մեկում՝ Սուդանում։ Եվ ես կասեմ ձեզ, քույրեր և եղբայրներ, դա գործում է։ Եկեք շատ արագ անդրադառնանք Աստծո խոսքի վերջին երեք արդյունքներին։ Հաջորդը մեղքի և սատանայի հանդեպ հաղթանակն է։ Սաղմոս 119-ի 9-րդ և 11-րդ խոսքերը։ Երիտասարդն ինչով շիտակ կանի իր ճանապարհը, քո խոսքի պես զգուշանալով։ Եվ այնուհետև 11-րդ խոսքը. «Իմ սրտում թաքցրեցի քո խոսքերը, որ չմեղանչեմ քո դեմ»։ Մեր բազում երիտասարդներն այսօր հարցնում են. Հնարավոր է արդյոք իրականում մաքուր կյանքով ապրել, և ուսուցիչներից շատերը կասեն, թե դա անհնար է, որը նշանակում է, նրանք երաշխավորում են անվտանգ սեռական հարաբերություն, իսկ դա երբեք անվտանգ չի լինում։ Բայց Աստվածաշունչն ասում է, որ երիտասարդը, որն իր ճանապարհը պահում է Աստծո խոսքով, կարող է ապրել մաքուր կյանքով։ Եվ ես շնորհակալ եմ Աստծուն, որ երբ աշխատում է երիտասարդ աֆրիկացիների մեջ, տեսել եմ այս խոսքերը կրկին ու կրկին կատարված։ Նրանք մաքրագործվում էին և ապրում սուրբ կյանքով, որովհետև լսում էին Աստծո խոսքը, և հիշում եք, թե մենք ինչպես նայեցինք Մատթեոսի ավետարանի 4-րդ գլուխը, թե Հիսուսն ինչպես ընդդիմացավ սատանային, նա հակառակվում էր նրան միայն մեկ զենքով, գրված է, այնուհետև մենք կրկին կանրադառնանք Եփեսացիներին ուղերձի 5-րդ գլխի 25-27-րդ խոսքերին։ Ամուսիններ, սիրեք ձեր կանանց, թույլ տվեք ասել, տղամարդիկ սա առաջարկ չէ, այլ պատվիրան, ինչպես Քրիստոսն էլ եկեղեցուն սիրեց ու իր անձը նրա համար մատնեց, որպեսի նրան սրբացնի մաքրելով ջրի ավազանով, խոսքով, որպեսի եկեղեցին իր առաջ փառավոր կանգնեցնի, որ մի արատ կամ խորշոմություն կամ ուրիշ բաներ չունենա, որ սուրբ ու անարատ լինի։ Ինչպես է Հիսուսը պատրաստում անարատ կամ խորշոմություն չունեցող իր հարսնացուին, մաքրելով նրան ջրով և Աստծո խոսքով։ Աստծո խոսքը լուսաբանում է, այն մաքրագործում է մեզ։ Հովանեսը Հիսուսի մասին ասաց, նա եկել է ջրով և արյունով, ոչ միայն ջրով, այլև արյունով։ Իր զոհի արյամն նա քավեց մեր մեղքերը, իսկ իր խոսքի ջրով սրբեց և մաքրագործեց մեզ։ Եվ մենք սրանց երկուսի կարիքն էլ ունենք, մենք քավություն ենք ստացել արյունով, որպեսի խոսքով մաքրագործվենք։ Եվ վերջապես Հակոբոսն ասում է, «Մենք չենք նայի այս ամառը, բայց այն դուք կգտնեք իր ուղերձի առաջին գլխի 21-25-րդ խոսքերում»։ Աստվածաշունչը հոգևոր հայելի է, և դուք նայում եք նրա մեջ, այն ցույց չի տալիս ձեր ֆիզիկական արտացոլանքը, այլ այն, թե ով եք դուք իրականում ձեր ներսում։ Հակոբոսը նշում է, որ երբ դուք նայում եք հայելու մեջ և տեսնում, որ այնտեղ մի բան այն չէ, ապա խելացի կլինի այն ուղել։ Եթե ձեր մազերը խառն են, ապա հարդարում եք, եթե ձեր երեսը կեղտոտ է լվանում եք, դուք գործում եք հայելու մեջ ձեր տեսածին համապատասխան։ Հակոբոսն ասում է, որ դուք պետք է ճիշտ նույնն անեք, երբ նայում եք Աստծո խոսքի հայելու մեջ։ Դուք պետք է դրա մեջ տեսնեք ձեր հոգևոր արտացոլանքը և գործեք ելնելով ձեր տեսածից։ Այսպիսով թույլ տվեք այս բոլորը կրկնել և ավարտել, Աստծո խոսքի գործունեության 8 արդյունքներն են։ Այն հավատքի առաջացնում, այն վերստին ծննդի սերմ է, այն հոգևոր սնունդ է, այն լուսավորում է միտքը, այն ապահովում է ֆիզիկական բժշկությունը, այն հնարավոր է դարձնում ձեր հաղթանակը մեղքի և սատանայի հանդեպ, այն ապահովում է ձեր մաքրագործումը և սրբացումը, այն համարվում է հոգևոր հայելի։ Ամեն։